Այսպիսի գին լինում է տարին մեկ անգամ։ Հասցրեք գնել ամենամատչելի գներով։ Վենուս։ Բայց համենայն դեպս դա մի ուղղություն է, որի հետ կապված ես շատ դերական տրամադրվածություն ունեմ, որտեղ այդ արժեքները, ժողովրդավարությունը, խոսքի ազատությունը, մարդու իրավունքները, դրանք կարծում եմ են հիմնարար սկզբունքներ են, որոնք իմ համար անկեղծ անսպասելի, բայց այսօր հանդիսացան մեր երկրի անվտանգային համակարգը, ոչ մեկ չի կարող ժխտել, որ օրինակ, երբ որ մեր գործընկերները աբսուրդի հասնող հայտարարություններ էին անում, օրինակ, երբ որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի նկատմամբ լայնածավալ 15 կոմից հարձակում էր սկսել, օրինակ մեր դաշնակիցը հայտարարում էր, ասում էր, կողք չենք անում Հայաստանին եւ Ադրբեջանին դադարեցնել կրակ, դրանով Հայաստանը փաստացի ցանկություն ունենալով կողմ դարձնել, իսկ մենք տեսնում ենք, որ այլ տեղերից հասցեական հայտարարություններ եւ զսպում կար այդ գործողությունների ժամանակ, իսկ մեկնաբանությունները կարծում եմ ակնհայտ են այսքանից հետո։ Իսկ այս բարազանության հետ կապված ինչ պետք է աջակցության փաթեթը ինչ է ենթադրում։ Ինչ բարազանության աջակցություն։ Արդյոք բարազանություն կար այդ փաթեթի մեջ աջակցման, որ իրենք առաջարկում են հարկի կողմից, որից մենք հրաժարվում ենք։ Ես տեղյակ չեմ, կարթե չկար, բայց ենթադրում եմ, որ ոչ, ամենայն հավանականությամբ ոչ, չեմ կարող վստահ ասել, եւ եւս մեկ բան այդ սպառազինության հետ կապված, հիմա մեր հարավան երկիրը փորձում է ինչ որ այն պարագայում, որ մենք փորձում ենք ինչ որ պաշտպանողական բաներ ձեռք բերել, մեծ աղմուկ բարձացնել, ես կարծում եմ, թե մեր լրատվական կայքերը, մեր լրատվական դաշտը նույնպես անելիք ունի, Հայաստանի Հանրապետությունը ենթադրենք 1-2 գիրեմ ավտոմեքենա է գնում, հա, իրանք աղմուկ են բարձրացնում, իրանք բացի ատոմային ռումբից ամեն ինչ կարելի ասել ունեն, եւ աշխարհին հիմա փորձում են ներկայացնել, որ Հայաստանը իբր զինվում է, հարձակվում է, ինչ որ հարձակողական պլաններ ունի։ Ես պաշտոնապես ուզում եմ հայտարարել, որ Հայաստանի Հանրապետությունը որևիցե երկրի նկատմամբ հարձակվելու նպատակ չունի, եւ Ադրբեջանը այսօր այն սպառազինությունը, որը որ միլիարդավոր դոլարների գնում է, միջազգային հանրությունը դրա նկատմամբ պետք է ուշադիր լինի, եւ մի հարց տա. ինչի համար է պետք Ադրբեջանին այդ քանակությամբ զենք, զինամթերք, ասում եմ, միայն երևի թե ատոմային ռումբ չունեն, եւ Հայաստանի ամենաբուժուր, չգիտեմ, մեքենա գնելու պարագայում իրենք աղմուկ են բարձրացնում։ Ոչ եմ անում մեր լրագրողների, մեր քաղաքական ուժերի նույնպես դրա մասին խոսել։ Իսրայելում ամենաթեժ պահին իրենք հաջողացնում են զենք տեղափոխել իրենց երկիր, եւ խոսում են մի քանի, ասենք, իր մեքենայի կամ պաշտպանողական բանի մասին, որը որ հələ կարելի ասել ընթացքի մեջ է կամ։ Իսկ դա չի նշանակում, որ Ադրբեջանը չի ուզում խաղաղության պայմանագրից ստորագրել եւ չի գնում խաղաղության։ Իսկ ինչի մենք պետք է նշանակենք, ինչի մենք պետք է քննարկենք, թե ինչ է Ադրբեջանը ուզում։ Մենք պետք է քննարկենք, թե մենք ինչ ենք ուզում։ Եկեք մեզ հարց տանք, մենք ինչ ենք ուզում։ Իմ կարծիքով մեր ուզածը այն է, որ տարածաշրջանում խաղաղություն լինի։ Եվ եթե Ադրբեջանի իշխանության հայտարարությունները ուղղակի հայտարարություններ չեն, PR չեն եւ միտված չեն թոս փչելու միջազգային հանրության աչքերին, դա պետք է ամրապնդված լինի գործողություններով, այլ ոչ թե կիսատ, դե տեսեք, մենք հիմա չենք ասում, որ տարածքային պահանջ ունենք Հայաստանի նկատմամբ, մենք սա չենք անում, մենք նա չենք անում, ռեալ, եթե Ադրբեջանը խոսում է խաղաղության մասին, դրա ապացույցի համար կան բազմաթիվ քայլեր, սկսած գերիներին բաց թողալուց, վերջացած տարածքային այն սկզբունքները, որը որ համաձայնեցված են, երեք սկզբունքները, որը որ նախագահ Ալիևը համաձայնեցրել է Եվրոմիության ղեկավարի ներկայությամբ, բարձրաձայն ասել է, ուղղակի, գիտեք ինչ, հիմա մենք սա չենք ասում, սա ասում ենք, եւ դրանով միջազգային հանրության աչքերը թոս փչել, հետո զարմանալ, որ միջազգային հանրությունը, Ֆրանսիան, Ամերիկայի միացյալ նահանգները, Եվրոմիության տարբեր երկրները քննադատում են, կարծում եմ այդ մարտավարությունը պետք է մեր գործընկերները հասկանան, որ այդ մարտավարությունը երկար կյանք ունի, եւ եթե ռեալ իրենք խաղաղություն են ուզում, ռեալ քայլեր են պետք, իսկ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է եւ բազմաթիվ քայլեր է արել, նաեւ վարչապետի մակարդակով ազգային ժողովի դահլիճում հարցազրույցների եւ մնացած բոլոր մակարդակներ։ Հանդիպելու ուղիղ երկխոսելու առաջարկներն ասել են,
Մենք քննարկում ենք, բոլոր տարբերակներ, այդ թվում նաև դրանք, եւ հայաստանյան կողմը կարելի ասել ավելի քան կարուցողական է նման հարցերում, եւ մենք ակնկալում ենք, որ ադրբեջանական կողմը նույնպես համարցակ քայլերի իրեն կարողանա թույլ տալ համարցակ քայլերի գնալ։ Իրենք շատ սիրում, գիտեք ինչ, ես կարծում եմ իրենք իրենց պետք է հարց տան, արդյոք իրենք շարունակելու են միջազգային հանրությանը ներկայանալ որպես երկիր, որը որ տարածքային պահանջներ ունի, որը որ խաղաղություն է ուզում, թե ուղղակի տենց ինչ-որ թոզ է փչելու մեր համաշխարհային հանրության աչքերին։ Շատ դե առնվազն դուրս չեն գալիս։